Նա ծնվեց հոր, մացակի զոհվելուց 2 ամիս անց, 1941 թվականի դեկտեմբերի 12-ին, ձմեռային մի ցուրտ օր։ Երբ փոքրիկը հայտնվեց ծնունդ ընդունող բժշկի ձեռքերում, մորը թվաց, թե զավակը չի շնչում։ Բայց մանչուկն ապրեց երջանկություն իր մայրիկի և իր մայր ժողովրդի, ում համար այդ տղայի ծննդյան ճիչը տարիներ անց պիտի դառնար այնքան ծանոթ, այնքան հարազատ և այնքան սիրելի։ Տղան այդպես էլ երբեք հայր չէր տեսնելու, իսկ մորը կյանքի հետ պիտի կապեր միայն իր գոյությամբ։ 1961 թվականին ճակատագիրը պատանի երգչին հանդիպեցրեց ականավոր երաժիշտ կոմպոզիտոր Արամ Մերանգուլյանի հետ։ Ընդամենը 2 շաբաթվա տքնաջան փորձերից հետո նրան թույլ տվեցին հանդես գալ Հայաստանի հանրային ռադիոյի ժողովրդական գործիքների վաստակավոր անսամբլի հետ և այն էլ որտեղ՝ հեռուստատեսությամբ։ Մարդիկ մի պահ տարակուսեցին, երբ էկրանին հայտնվեց անծանոթ պատանու գանգրահեր գլուխը։ Բայց երբ մաքուր առվակի պես հոսեց երգչի վճի ձայնը, մարդիկ հասկացան, որ հենց այդ պահին իրենց աչքերի առջև տեղի է ունենում մի նշանակալի մշակութային իրադարձություն։ Ասպարեզ էր մտնում մի արտիստ, որը բացի հայ երգի արքա տիտղոսից պետք է արժանանար ավելի մեծ գնահատականի, երբ մասնագետները նրան պիտի ավելի խորունկ բառով անվանեին՝ հայ երգի այբուբեն։ Երբ հաղորդավարը հայտարարեց 19-ամյա որդու անուն ազգանունը, տիկին պարզանուշի աչքերը մշուշվեցին, սիրտն ուժգին տրոփեց, կայծակի պես աչքերի առջևով անցավ իր ծանր կյանքը, իր տառապանքներն ու պայքարը։ Նա այդ պահին ոչինչ չտեսավ, ոչինչ չլսեց, այդ պահին նա զգում էր երջանկությունից էլ զորեղ մի երանություն, որդին հասել էր հաջողության։ Հանճարեղ Երվանդ Քոչարը մեր հաղորդման հերոսի մասին գրել է. «Ճշմարիտ երգի չէ, նաև ճշմարիտ բանաստեղծ է»։ Ես այդպես մտածեցի, երբ նրա կատարմամբ լսեցի հայ երգը։ Արյունը սառել էր երակներումս, ես պարզապես անեացել, արձանացել էի և հրաշքը վայելում էի փակ աչքերով։ Ես թափվեցի հիպնոսից, բեմի վրա փոքրամարմին տղայի փոխարեն մի հսկա տեսա, դավթից ուժառած։ Դա պարզապես մոնումենտ էր, պատրաստի արձան։ Այդ ճիշտ այդպես ես կկերտեի նրա կիսանդրին։ Բարեկամներ, Հանճարեղ Քոչարն ուզում էր կերտել կիսանդրին այն մարդու, ում անուն ազգանունը հնչեցնելը միայն ցնծության ու հպարտության ալիք է բարձրացնում և հայոց աշխարհում, և Սփյուռքում։ Նրան ճանաչում և գնահատում են աշխարհի մեծ երաժիշտները ու կոմպոզիտորները։ Եվ այսպես, պատիվ ունեմ հայտարարելու, որ եթերում երգերքոցն է նվիրված Հայաստանի ժողովրդական արտիստ, Մովսես Խորենացի մեդալակիր, Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանակիր, Երևանի պատվավոր քաղաքացի, պատվո շքանշանակիր, հայրենիքում և արտերկրում բազում այլ բարձր պարգևների ու մրցանակների արժանացած, հայ երգարվեստի միության նախագահ, հայ երգի արքա Ռուբեն Մաթևոսյանին ու նրա երգերին։ Եվ լիարժեք չէր լինի հայ երգի այս տոնը, եթե չխնդրեինք վարպետին, որ հենց ինքն էլ կատարի երգերը ամբողջ երեկոյի ընթացքում։ Նա սիրով համաձայնեց մեր առաջարկին, ինչի համար շնորհավորում եմ բոլորիս։ Բարեկամներ, Ռուբեն Մաթևոսյանն այսօր ղեկավարում է մեր ժողովրդին քաջածանոթ մի երաժշտախումբ, որն 90 տարեկան է։ Այդ անսամբլը կրում է հայ ազգային երաժշտության մեծ երախտավոր Հայաստանի հանրային ռադիոյի ժողովրդիկների անսամբլի հիմնադիր ղեկավար Արամ Մերանգուլյանի անունը, որն իր երկարվեստի կնքահայրն է համարում անսամբլի ներկայիս ղեկավար Ռուբեն Մաթևոսյանը։ Արամ Մերանգուլյանից հետո անսամբլը ղեկավարել է Ստեփան Ջրբաշյանը, այնուհետև Արմեն Մանդակունյանը։ Մանդակունյանից հետո մի շրջան գեղարվեստական ղեկավարի աշխատանքը ստանձնել է անվանի երաժիշտ կոմպոզիտոր Մանվել Բեգլարյանը, իսկ 1996-ից առ այսօր անսամբլի գեղարվեստական ղեկավարն է Ռուբեն Մաթևոսյանը։ Գեղամա շուրջ պար, հեղինակ Օնիկ Գալստյան, բեմում Հայաստանի հանրային ռադիոյի Արամ Մերանգուլյանի անվան ժողգործիքների վաստակավոր անսամբլն է։
Մեծանուն երգչուհի Տաթևիկ Սազանդարյանը Ռուբեն Մաթևոսյանի մասին։ Նրա մուտքը հայ երգարվեստ ճակատագրական եղավ ոչ միայն այսօր արդեն սահմաններ չճանաչող երգչի կյանքում, այլև բախտորոշ իրադարձություն եղավ հայ երգարվեստի համար առհասարակ։ Ժամանակն ապացուցեց, որ Ռուբեն Մաթևոսյանը երգչական իր կարողություններով հեղաշրջեց ժողովրդական երգի կատարման ու մեկնաբանման մեր պատկերացումները։ Ռուբենը ստեղծել է երգերի իր անթոլոգիան և մնում է իբրև հայ երգի կատարողականության առաջին ջութակը։ Խոսք Շուշանիկ Գուրգինյանի, երաժշտությունը Դանիել Ղազարյանի, Արծվի սերը։
Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռաիսա Մկրտչյան. Շամլյան վարժարանի դասագրքերի համար Իրանահայ միությունը հրավիրեց, իսկ մենք այդ ժամանակ ես Մելիք Մավիսակալյան և Ռուբենը գտնում էինք Բոստոնում, և այնտեղ համերգներ էին, այնտեղ եկեղեցունքից կար երգչախումբ, և Բոստոնի Սիմֆոնիկ նվագախմբով մեր համերգներից հետո հրավիրեցին ուրեմն Լոս Անջելես այդ դասագրքերի համար գումար ստեղծելու բարեգործական, ինչ-որ համերգ, կոչվում էր բարեգործական, բայց շատ մեծահարուստներ էին և հրավիրատոմ զարժեր $1,000. Եվ ուրեմն այնտեղ մեզ երեքիս տեղավորեցին մեկի վիլայում, և որ ուներ ջրավազան, և մի օր եկավ, տեսա, որ Մելիքը մենակ է, ծովանի մեջ, ջրավազանի մեջ, գնաց արագ փոխվեց, վազզելով եկավ, և ապակին ջարդելով, այսին ինչքան որ ուժ ուներ, այնտեղ դռները այսպես փակովի էին, փակվում էին իրենք, և ապակյա շատ թափանցիկ, և չտեսա, որ այդտեղ ուրեմն ապակի է, ջարդվեց այդ բոլորը, ուրեմն, բայց իրեն Ռուբենը խփեց այդ ապակին ջարդելով, գցեց իրան ջուրը, հետո ասեց, վայ Վահիկը, որ գա, ինչ պետք է ասեմ, այդ ժամանակ, ուրեմն երեկոյան Վահիկը, երբ որ աշխատանքից դուր եկավ տանտերը, Ռուբեն ասեց, վայ Վահիկ ջան, գիտես, այսպես բան պատահել, վայ Ռուբեն ջան, անհոգ եղիր, այս որպես հիշատակ, ես ես դուր եսպես ջարդած թողնելու եմ։ Երկրորդ տարին, ի զարմանս մեզ բոլորի, նորից մենք Ամերիկայում էինք միասին, և Վահի մոտ գնացինք, արդեն ինչ-որ իրեն երեխայր եղել, տեսնելու, և տեսանք, որ իսկապես այդ դուրը, ապակիները նորից այդպես ջարդված վիճակում են, և Ռուբենը, մեր Ռուբենը, մեր Ռուբենը, այսինքն այնքան որ սիրված, այնքան որ պաշտված անձնավորություն, և կարծում եմ դա ամենամեծ երջանկությունն է, երբ ժողովուրդը քեզ գնահատում է, երբ դու այդպես գնահատված ես և քո ազգի համար այդքան մեծ գործ ես անում։ Խոսք Լյուդվիկ Դուրյանի երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, քո լույս նազերով, դիմավոր ենք վարպետին։ Yes, Lord!
Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, պետական մրցանակի դափնեկիր պրոֆեսոր Էդուարդ Թադևոսյան. 50 տարուց ավել, երևի 5 տասնամյակից ավել է անցել, որ Ռուբենը մեր բեմերում է, աշխարհի բեմերում է, եւ ես հավատացեք, այսօրվա նման հիշում եմ նրա առաջի ելույթները, համենայնիվս իմ տպավորությունը առաջի ելույթներից Ռուբենի ապշեցուցիչ էր, ուղղակի ես մտածում եմ, ես էլ պատանի էի այն ժամանակ, ես առաջի անգամ, որ լսեցի Ռուբենին, երկրորդ անգամ, ուղղակի մտածեցի, ես գանձին ես ով ա գտել, ես թանկագին քարը, ես հասկանեք, ազնիվ մետաղը ինչ-որ էլի, հետո պարզեցի, որ Արամ Մերանգուլյանի հայտնությունն է, այնպիսի տպարություն էր, որ նա արդեն պատրաստի երգիչ է, երգում էր, ուներ ճաշակ, երաժշտական, գեղարվեստական, գեղագիտական, որը հազվադեպ է պատահում ցավոք, ուրեմն ոչ դասական երգիչների մոտ. Եվ գիտեք, զարմանալին նա էր, որ այս մարդը իր, այսինքն խոսքը Մերանգուլյանի մասին է, իր երաժշտի մեծ ինտուիցիայով, բնազդով հասկացել էր, որ արդեն Ռուբեն Մաթևոսյանը չի թողերելու, որպեսզի վտանգվի հայ երգի ապագան, այսինքն արդեն վստահելի ձեռքերում էր հայ երգի ապագան։ Եվ պիտի ասեմ, որ Ռուբենի կատարողական արվեստի մեջ, եթե մի քիչ դետալիզացնեմ, զարմանալի պարզություն, ուրեմն ինքը խորաթափանցում է տեքստի մեջ, որը շատ կարևոր բան է, ձայն բառը արտաբերումը լրիվ հասկանալի է, երբ որ դու նրան լսում ես, եւ հասկանում ես, որ երաժշտունից ոչ ավելի կարևոր, եթե ավելի կարևոր չէ, ուրեմն համազոր տեքստի նշանակությունը երգի ժամանակ, այն հանգամանքը, որ քո մասին ասում են մեր Ռուբենը, եւ այն հանգամանքը, որ ամբողջ սփյուռքը քեզ ճանաչում է, ես վկայ եմ եղել, որովհետեւ միասին մենք ուղևորություններ ենք եղել, անգամ մեծ համբավ ունեցող երգչի համար, դա երևի ամենա կարևոր
հանգամանքը։ Այժմ անակնկալ վարպետի համար, բեմ կբարձրանամ երգչուհի, որի համար Ռուբեն Մաթևոսյանը հայ երգեցողության բարձրագույն չափանիշ է և երգարվեստի անհաս գագաթ։ Դիմավորեք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Նունե Եսայան։ Ինձ համար գերագույն հաճույք է և պատիվ այսօր ներկա լինել այստեղ, այս բեմում։ Սիրելի մայստրո, դուք գիտեք, ես բազմից խոստովանել եմ իմ սերը ձեր նկատմամբ, ձեր երգի, ձեր արվեստի նկատմամբ և հիմա համայն աշխարհին ասեմ, որ դուք ինձ համար իսկապես էտալոն եք, դուք ինձ համար երգի վարպետ եք, հայ երգի վարպետ եք և ես անընդհատ սովորում եմ ձեզանից, դուք իմ մշտական ուսուցիչն եք։ Ես անընդհատ լսում եմ ձեզ և երբ որևէ տեղ հնչում է ձեր երգը, ես չեմ կարող ուղղակի այսպես չքարանալ ու լսել ու սովորել, սովորել, սովորել։ Շնորհակալ եմ ձեզ։ Եվ այսօր կփորձեմ ձեզ մոտ կհամարձակեմ երգել մի երգ, որը ես լսել եմ, երբ դուք շատ երիտասարդ էիք, Երանգյունի ֆիլմում հնչող երգը կկատարեմ ձեզ համար։ Շնորհակալ եմ։
ճանտունեմ ոչել տահարագիր ունեմ հանգրվան ունեմ մոթեվան ազատ հայրենիք երջանիք երկիր երջանիք երկիր տարեկան հասակում Ռուբենի հայրը զրկվում է ունևոր հորից եւ իր բաժին մանկությունը վայելում հորեղբոր տանը 14 տարեկանում համարձակվելով դառնալ Երևանաբնակ 25-ամյա մացակը շնորհալի քարտաշ որնադիր էր որնի դեպ ժամանակին ներգրավվել է կառավարության հոյակերտ շենքի խոյակների քանդակման եւ թամանյանական սքանչելի այլ շենքերի կառուցման գործին եւ ահա նա իր կյանքը կապում է Պարզանուշ Ասատրյանի հետ Սակայն Երջանիկ Զույգի համատեղ կյանքի արևոտ արշալույսը մթագնում են առաջին երկու զավակների՝ Ժանետի, ապա 4-ամյա որդու Լևոնի մահը։ Բայց արջևում ավելի ծանր փորձություններ։ Ռազմաճակատ մեկնած ամուսնու փոխարեն մայրը դիմավորում է նրա զոհվելը գուժող թղթի մի պատառիկ։ Երկու ամիս անց ծնվում է երրորդ զավակը։ Մայրը որդուն կոչում է այնպես, ինչպես ամուսինն էր ցանկացել ռազմիդաշտից ուղարկած մի նամակով եւ մի հնամաշ կոտեի լոկով։ Որի վրա գրված էր զոհված ընկերոջ անունը Ռուդիկ, որը հետագայում պիտի փոխվեր Ռուբենի։ Երբ մեկ ամսական էլ չկար, բարեպաշտ մոր կամքով իբրև հայ քրիստոնյա, որդին կնքվում է Սուրբ Էջմիածնի մայր տաճարում։ Այսօր էլ Ռուբեն Մաթևոսյանը հիշում է սիրելի մոր հոգու խրովքի ձայնը, որ հնչում էր Որսկան աղբեր, Լուսնակ գիշեր եւ այլ քնարական երգերի հուզախրով հնչյուններում։ Երբ առաջին անգամ տանը հայտնվում է երաժշտական առաջին գործիքը, Երաժշտական ակնհայտ ձիրքեր ունեցող տղայի ուրախությունը չափ չի լինում։ Կանչում է բակի երեխաներին եւ հրճվանքով ցույց տալիս դաշնամուրը։ Հետո ուսանում է Սայատնովայի անվան երաժշտական դպրոցում, սակայն երկարվեստներ նրան ձգում։ Եվ ահա մի օր քաջություն է ունենում իրավակ բարեկամ Արաքսի Գյուլզադյանի տնից զանգահարել Արամ Մերանգուլյանին, խնդրելով լսել իրեն։ Ռուբեն Մաթևոսյանը հիշում է այդ օրը, երբ ինչպես ինքն է ասում, առաջին անգամ զգում է հայր ունենալու բերկրանքը։ Եվ մեծ հաջողությամբ հանձնելով արվեստագետի իր առաջին մեծ քննությունը, 1961-ին անգամ արժանանում է հեռուստատեսության եւ ռադիոյի պետկոմի մրցույթի լավագույն կատարողի մրցանակին։ Անցած ստեղծագործական տարիներիս ամենաերջանիկ եւ ամենահիշարժան օրը ինձ համար 1961 թվականի նոյեմբերի 5-ն էր։ Այդ օրը հայկական հեռուստատեսության հին ստուդիայում իմ անդրանիկ ելույթով մկրտվեցի իբրև երգիչ։ Արվեստում իմ կնքահայրը, առաջին ուսուցիչը, նաև առաջին մաեստրոն դարձավ մեծահամբավ, մեծանուն Արամ Մերանգուլյանը։ Նրան եմ պարտական իմ այս օրով, նաև այն ստեղծագործական անցած տարիների հաջողություններով։ Եվ սկսվում են անսամբլի հետ բազմաթիվ շրջագայությունները հանրապետությունում եւ արտասահմանում։ Նրան լսում են չեխերը, սլովակները, հունգարները, այնուհետև ծափահարում են Փարիզում, Մարսելում, Վալանսում եւ Լիոնում։ Ավելի ուշ նրան ծափահարում են աշխարի գրեթե բոլոր երկրներում եւ գրեթե բոլոր հայտնի համերգասրահներում։ Բանասիրական կրթությունը պետական համալսարանում մի ուրույն արժեք ու զորություն է հաղորդում նրա երգչական գործունեությանը։ Զուգահեռաբար դասեր առնելով կոնսերվատորիայի դասախոս վոկալի մասնագետ Թամար Շահնազարյանի մոտ, որը նրան սովորեցնում է մի շատ կարևոր հմտություն՝ ճիշտ շնչառություն։ Երկարվեստում նրա կուրքերն էին Արմենակ Շահմուրադյանն ու Շարատալյանը,
որի խորհուրդները լսում էր առանձնահատուկ ուշադրությամբ և սրբորեն կատարում։ Վարպետը հրաշալի ընտանիք ունի, կինը տիկին Զվարթը, բժշկուհի է, Մաթևոսյանը շատ է սիրում նրան և հպարտ է, որ հենց նա է իր զավակների մայրը։ Ռուբեն Մաթևոսյանի կյանքը նոր շնչով իմաստավորվեց զավակների, Լևոնի, Միքայելի և Անուշի, այնուհետև սիրելի թորնիկների ծնունդով։ Այսօր էլ բազմազբաղ Ռուբեն Մաթևոսյանը ժամանակ է գտնում կոնսերվատորիայում հայ երգարվեստի գաղտնիքները փոխանցել երիտասարդ երգիչներին, հայտնաբերելով նոր անուններ և հրճվելով նրանց թեկուս փոքր հաջողություններով։ Ահա մեծ արվեստագետի մեծ կյանքի խիստ համառոտ պատմությունը։ Ռուբեն Մաթևոսյանն իր սիրելի Շերամի մասին սիրով կրկնում է, որ նրա հետ շրջել է աշխարհում։ Շերամն այն հազվագյուտ դուսաններից է, որ ամեն անգամ վերածնվում է կատարողների սերունդների հետ ու ապշեցնում իր երկերի կատարման արժանի ժառանգորդներին։ Կան և անկասկած կլինեն նոր ստեղծագործողներ, սակայն Շերամը ընդմիշտ կմնա որպես իմ երգացանկի ամենացանկալի հեղինակը, ասել է վարպետը։ Շերամ, թառը դոշիս։ Ոչ մի բարկան չեմ վշտանա։
ոչի վարկյան չեմ կշտանա, մեկարի յարջան, յաղուտում մարջան, շողշողան քարը, սանգին կողարս, մեկարի յարջան, յաղուտում Մշակույթի վաստակավոր գործիչ Սերգեյ Արաքելյան։ Ես մեկն եմ երիվի այն երշանիկներից, ով մեր վարպետին Ռուբեն Մաթևոսյանին, որ բոլորից կուրքն է, նաև իմ կուրքը, լսել եմ նրա Փարքի արշալույսին, թող վերաբան չհնչի, Փարք, բառը, որովհետև առաջին ելույթով Ռուբենը դարձավ իսկապես կուրք բոլորի համար։ Տարօրինակ բան կատարվեց մեր երկարվեստում, կարծեք, ինչ-որ գլխիվայ շուր եկավ ամեն ինչ, դրա համասին մասնագետներն են խոսել, Գոհար Գասպարյանն է ասել, Տաթևիկ Սազանարյանն է ասել, Շարատալյանն է ասել, ես չէ, որ գիտի ասեմ, բայց Ռուբեն Մաթևոսյանի արվեստը մանկություն չունեցավ, միանգամից ծնվեց վարպետը, 1961 թիվ, նոյեմբերի 5, մեծ դահլիճ համերգ, և ամբողջ Հայաստանը խոսում է Ռուբեն Մաթևոսյանի մասին։ Եվ քիչ է պատահում, որ 19 տարեկան երիտասարդ երգիչը մեծ թատրոնի բեմից, Մոսկվայի երգի նախկին խորհրդային միության բոլոր աստղերի հետ, Պլիսեցկայա, Կոգան, Ֆլիեր, ես նրա արվեստի կատարման մասին չեմ խոսի, որտեղ խոսել Ռուբեն Մաթևոսյանի արվեստի մասին, դու պտի նախ իր մակարդակը ունենաս, հետո ամեն մեկը չի, որ ունի դրա իրավունքը։ Ես մի քանի հետաքրքիր դեպքեր եմ ուզում պատմել, որը ինքը համեստորեն լրել է և գրեթե ոչ ոք չգիտի։ Մինչև ռադիոյի անսամբլի մենակատար դառնալը, Ռուբեն Մաթևոսյան արդեն հրճակված էր, 60 թվին հայտարարվեց Շերամի երկերի լավագույն երկատարողների մրցույթ, մասնակցում էին 120 երկիշներ, այդ թվում ժողովրդական արտիստներ, Շողիկ Մկրտչյան, Արաքսիա Գյուլզադյան, Վաղարշակ Սահակյան, բոլոր այն երկիշներ, ովքեր երգել են Շերամի երկերը, և հանկարծ 18 տարեկան մի տղա է հայտնվում, նախագահը ոչ ավել, ոչ պակաս Աշնոժողովի Շարատալյանն էր, գեղարվեստական մասը ղեկավարում էր Վլադիլեն Բալյանը, և Ռուբեն Մաթևոսյանը ստանում է առաջին մրցանակ։ Մինչև հիմա ոչ մի տեղ արձանագրված չէ, ինքը լրել է, բայց ես պարտավոր էի հայտարարել, ես այս գրքում ինչ-որ բան ասել եմ, բայց գիտեք ինչ, կա ավելի հետաքրքիր մի էջ Ռուբեն Մաթևոսյանի կյանքում, Կոմիտասի 100-ամյակն էր Մոսկվայում, մեծ թատրոն, նորից արվեստի վարպետներ, Հայաստանի բոլոր վարպետները, կապելայից սկսած. Ես նստած էի Հրաչ Ռուխկյանի կողքը թատրոնում, և մենք անընդհատ նայում էինք կառավարական օդյակին, որտեղ նստած էին ոչ ավել, ոչ պակաս Արամ Խաչատրյան, Շոստակովիչ և նրանց կողքին Բրեժնևը։ Ռուբենը երգում էր Կոմիտասի Լելեի Ամանը։ Հրաչը վերցրեց Ռուխկյանը թուղթը և սկսեց նկարել Շոստակովիչին։ Երկու անգամ Շոստակովիչը մատը տարավ, արցունքը չորացրեց, և ինչ-որ բան շշնջաց Արամ Խաչատրյանի ականջին։ Երբ վերջացրեց երգը Ռուբենը, առաջինը ոտքի կանգնեց Շոստակովիչը, ծափահարեց, և բնականաբար պիտի միշտ Բրեժնևը ոտքի կանգնեց նրա հետ բոլորը։ Այսպիսի անսովոր դեպքեր այդ տարիքի երգչի մոտ շատ կային, Էջմիածնում հանդիպում էր Բաղրամյանի հետ։ Ռուբենը ընդամենը 3-4 օր էր, որ անսամբլի արդեն մենակատարն էր, երգեց, երբ վերջում հարցրեցին Իվան Խրիստաֆորովիչ ինչ տպավորություններով է գնում Էջմիածնից,
ասեց ուրախ եմ եւ այլն, բայց ասեց ես գնում եմ հարստացած։ Հարցրեցին թե ո՞րն է ձեր հարստությունը։ Ասում է Դլեյաման երկը այս տղայի կատարման, որ ես ինձ հետ տանում եմ։ Վահրամ Փափազյանի հետ հանդիպում էր Լուսաշխի տանը։ Վարպետների հետ շատերը կային, Մետաքսա Սիմոնյան, Պապկեն Ներսիսյանի վայլը, երգում էր նաև Ռուբենը։ Վերջում վարպետը իր մոտ կանչեց Ռուբենին, ասաց, տղաս, լավ ես երգում, շատ լավ ես երգում։ Հետո շրջվեց դեպի դահլիճ և ասաց, արվեստագետ, հատկապես երգիչ չեն դառնում, ծնվում են։ Երկիչ է ծնվել այս փոքրիկ հսկան, Ռուբեն Մաթևոսյանը, երկիչ տղաս, դու շատ լավ ես երգում։ Հայ մեծ բանաստեղծ Վահան Տերյանի դուստր Նվարդ Տերյանն այս երգի առիթով ահա թե ինչ է ասել։ Ռուբենը բացառիկ երևույթ է միջազգային չափանիշերով, որովհետև նրա երգը հուզել են նաև աշխարհի բազմահազար երաժշտասերներին։ Տերյանական բոլոր հանդիսությունների զարդն է նա Վաչե Հովսեփյանի վերադարձի չքնախ երգի դասական կատարումով։ Ժամանակակից երգի սովորական կատարում չէ դա, ոչ էլ ժողովրդական երգի մեծ ծանոթ մատուցում։ Երբ լսում ես այդ, թվում է, թե իտալական դպրոցի մի զորեղ տենոր է բեմում դասական օպերային արիայի ցնցող կատարումով։ Խոսք Վահան Տերյանի երաժշտությունը Վաչե Հովսեփյանի վերադարձից։ Amari,
Երվանդ Ղազանչյան. Սա Սերգեյ Արաքելյանի աշխատությունն է։ Մի մարդու, որ մեր մշակույթի երևելիներից է, առանց չափազանության, գուցե ես քիչ եմ ասում, սա նրա արդեն 15-րդ հատորն է։ Հսկայական նյութեր հավաքված, եւ այստեղ պատիվ է արված նաեւ ինձ, որ մի երկու տող ես էլ գրեմ իմ սիրելի մարդու, իմ սիրելի երգչի մասին։ Ամենաերգիչը հայկական լեռնաշխարից պոկվեց մի հզոր, խրոխտ, հուզական, մարդկային հոգու ընկեր ժայռաբեկոր, ով աստված, ինչ ճանապարհ էր, ինչ ճակատագիր, աշխարի քանի տասնյակ երկրներում հնչեց հայ երգը, հայկականը, հայեցին, իսկականը, եւ յուրաքանչյուրի դարդը, հույսը, ապրելու երազանքը, արարելու իրավունքը այդ ժայռաբեկորը տարավ իր հետ աշխարհի աշխարհ։ Ուրեմն մենք եւ այդ ժայռաբեկորը գլորվեց, գլորվեց եւ եկավ կանգնեց մեծերի շարքում, մեծերի կողքին, Թումանյանի, Իսահակյանի, Տերյանի եւ շատ մեծերի չհորինած մեղեդին, երկը, չերքած երկը երգեց սրտում։ Ահա մի դեպք, որ ժողովրդական արտիստ բարակապակցությունը ճիշտ չէ։ Նա ժողովրդական արտիստ չէ, նա ժողովրդի արտիստ է։ Պաշտելի երգիչ, դու տոն ես, տոնախմբություն, այնքան հեշտ ես երգում, թվում է ես էլ կարող եմ այդպես երգել։ Ես քեզնից շատ շնորհակալ եմ, ինչքան արցունք եմ թափել, ոնց ես քանդել սիրտս ու հոգիս, ոնց ես ավելի ազնվացրել, մոտեցրել մարդուն։ Եվ այս բոլորից հետո համեստ, գիրտ, գրագետ, շեփորներից հեռու հիրավի ազգային երգի ժայռաբեկոր, սիրելի Ռուբեն Մաթեոսյան, դու իմ երգիչն ես, բոլորիս երգիչն ես, հայի երգիչն ես, ամենաերգիչն ես։ ...1965 թվականին հայ արվեստի ու գրականության տասնորյակներ սովետական միության կոմպոզիտորների միության դահլիճում։ Բոլորովին երիտասարդ երգչին ունկնդրում էին այնպիսի մեծություններ, ինչպիսիք էին Արամ Խաչատրյանը, Դմիտրի Շոստակովիչը, Տիխոն Խրեննիկովը։ Ռուբեն Մաթեոսյանի երգին լարված հետևում էր Դմիտրի Շոստակովիչը։ Երեկոյի վերջում, նկատելով բեմի անկյունում կանգնած ամոթխած Ռուբենին, նա մոտենում և հայտնում է իր հրճվանքը, այնուհետև կատարում հետևյալ գրառումը։ Հազվադեպ է պատահում, որ ժողովրդական երգեր կատարող երգիչը, հատկապես տենորը, չի բղավում, ուժ չի գործադրում։ Այդ իմաստով ինձ համար անակնկալ էր երիտասարդ Ռուբեն Մաթեոսյանը։ Շատ կիրթ ու ճաշակով երգիչ է, երգում է հանգիստ, լայն շնչառությամբ, հասկանալով մատուցածը և գլխավորը, երգում է հոգու ձայնով։ Իսկ Մոսկվայի Գնեսինի անվան երաժշտական ակադեմիայի պրոֆեսոր Նինա Վերբովան գրել է. «Իմ ամբողջ ստեղծագործական և մանկավարժական գործունեության մեջ ես չեմ լսել այսպիսի ազնվագույն, գեղեցիկ ու անկեղծ ձայնով ժողովրդական երգչի»։ Ռուբեն Մաթեոսյանը իր ժանրի երգիչների մեջ կանգնած է ամենաբարձր աստիճանին, ինչը դարձնում է նրան ազգային արժեք և հայ ժողովրդի սիրելին։ Ժողովրդական երգ, Վարդ Սիրեցի։ Thank you.
Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ պրոֆեսոր Ավիկ Իսահակյան. Եթե տարին 365 օր դրված լինեն Ռուբեն Մաթևոսյանի համերգները, ես սիրով բոլոր այդ օրերին 360 անգամ կգնայի, որովհետև երբ նրան լսում ես, դու ավելի սիրում ես քո ժողովրդին, ավելի հարգում ես այն կոմպոզիտորներին, որոնք ստեղծել են այդ երգերը, և ուժ ես առնում այդ երգչից, կարծես թե նա Հայաստանի հայ երկի ժողովրդի մեծ սիրահարն է, երբ ամեն անգամ խոստովանվում է։ Ախր նա կատարել է այն դերը հայ երկարվեստում, ինչ ասենք հայ պոեզիայում Թումանյանը և Իսահակյանը, հայ կերպարվեստում, ինչ Սարյանը և Կոջոյանը, հայ երաժշտական արվեստում, ինչ Արամ Խաչատրյանը և Կոմիտասը։ Ռուբեն Մաթևոսյանը եզակի երևույթ է։ Կարծես ես այսօր հենց իրան, որ տեսա մեր այս համերգից առաջ, ասեցի, Ռուբեն ջան, դու փոխվել չունես, որովհետև չի կարող մեկը, որին Աստված այդպիսի ձայն է տվել, փոխվի, մեծանա, տարիք հասկացողություն չկա նրա համար, հոգնել հասկացողություն չկա, ինչպես և չկա, ապրում է նա հանուն այդ ժողովրդի, և նրա ամեն իր ապրած օրը նվիրում է իր ժողովրդին, ինչպես չհարգես և չխոնարհվես նրա առջև։ 1973 թվականին Մոսկվայից եկել էր նշանավոր կոմպոզիտոր Ալեքսեյ Հեքիմյանը և բանաստեղծ Աշոտ Գրաշին, որ մեր տանը շատ մոտիկ մարդ էր, ինձ զանգ տվեց, ասեց, ուզում ես այսօր մի շատ հետաքրքիր ձայնագրություն է լինելու մեր ռադիոյի տանը, երբ Ռուբեն Մաթևոսյանը երգելու է մի ամբողջ ձայնապնակ Ալեքսեյ Հեքիմյանի երաժշտությամբ, խոսքերի կեսն էլ ես Գրաշինը հեղինակը, միասին գնացինք։ Եվ այսօրվա նման հիշում եմ, թե ինչ կատարվեց, երբ Ռուբենը երգեց «Բարի Արագիլ» երգը։ Դա զարմանալի մի բան էր, ասենք դա կարծես շատ գեր ժամանակակից և շատ ազգային, և Հեքիմյանը, որը միլիցիայի գեներալ էր, շատ լուրջ մարդ, աչքերը նա թրջվեցին և ասեց, ես նոր առաջի անգամ հասկացա, թե ես ինչ եմ գրել։ Ռուբեն Մաթևոսյանի կյանքի գաղտնիքներից մեկը նրա մնայուն սերն է, մեր տիկին զվարթը։ Թույլ տվեք այսօր շնորհավորել նրան ևս, մաղթել քաջառորդություն և երկար կյանք իբարս մեր ժողովրդի։ Ռուբեն Մաթևոսյանի և Հովհաննես Բադալյանի բարեկամությունից ծնվել էր ոչ միայն մարդկային ջերմ ընկերություն, այլև հայ երկարվեստը մի նոր բարձունք էր նվաճել, որն արտահայտվում էր նրանց հրաշալի զուգերքերով։ Հովհաննես Բադալյանը գրել է. 35 տարի շարունակ մենք երգել ենք միասին, շրջագայել ենք աշխարհով մեկ, հայ երգը տարել ենք օտարության մեջ գտնվող հայրենակիցներին, որտեղ էլ որ ելույթ ենք ունեցել, ինչ էլ երգել ենք միասին, հորովել է եղել է մեր բարձրակետը։ Ես առանձնակի սիրով եմ երգում այն, որովհետև ուժեղանում եմ Ռուբենին կողքից տեսնելով, նրա շունչն ու վարպետությունը զգալով։ Այս երգը նույնպես Ռուբեն Մաթևոսյանը Հովհաննես Բադալյանի հետ է կատարել, իսկ այսօր այն մեզ կնվիրի շնորհել երգիչ Հովհաննես Շահբազյանի հետ։ Խոսք Լյուդվիգ Դուրյանի, երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, «Որտեղ գտնեմ քեզ»։ Երգում են Ռուբեն Մաթևոսյանը և Հովհաննես Շահբազյանը։
երկու կակավ թրան սրտիս պես Աղտույիմ յար, աղտույիմ լավ, որտեղ կտնեմ քեզ Արևի հետ ու գնացիր, լուսնի հետ արի Սերգեյ Արաքելյանի կարծիքով մի ուրիշ բույր, ուրիշ գույն ու հմայք ունի Շերամյան երգի Մաթևոսյանական կատարումը։ Այն պարզ է ու կարկաչուն, անհոգ ու թավշյա։ Ոչ մի ճիք, ոչ մի լարվածություն, այն Շերամյան է ու Գյուլզադյանական։ Ռուբեն Մաթևոսյանն ունի Շերամյան մեղեդին ազնվացնելու իր մասնագիտական մոտեցումը, նրա երաժշտական հնարականության անվրեպ ելակետը։ Շերամ, ճամփորդ եմ։
Մարաշ բժշկական կենտրոնի տնօրեն Լիդա Մուրադյան։ Ես շատ հուզված եմ, որովհետև ինձ համար խիստ անակնկալ էր այս հրավերքը։ Ես ոչ միայն իմ անունից ունեմ ասելիք, այլ նաև մեր ողջ անձնակազմի, մեր հիվանդանոցի կոլեկտիվի անունից։ Բացի այդ, ես նրան պաշտել եմ, ես նրան սիրել եմ, մենք ապրում ենք այդ երգերով, տեմբրը գեղեցիկ, կատարումները։ Ես շատ լավ եմ զգում, որ այսօր Ռուբենը այստեղ ներկայացնում է իր երգերը և մեզ հաճույք է պատճառում, երբ նա 2009 թվականին եկավ մեզ մոտ վերահատության անսպասելի, մենք բոլորս
շատ անհանգստություն ապրեցինք, ասեցի հրայր, ամեն ինչ պետք է անենք, դու գիտես Ռուբենին, ասեց, ջանս, ես գիտեմ Ռուբենին, Մաթևոսյանին, ինքը կշարունակի երկել, ինչպես որ երկելա, եւ մենք պիտի աշխատենք այդ ուղությամբ, ես այսօր հպարտությամբ եմ նայում, մենք պահպանեցինք ոչ թե ֆիզիկապես Ռուբենին քաղաքացի եւ այլն, այլ պահպանեցինք գանձը հայկական երկարվեստի, շնորհակալ եմ։ Ռուբեն Մաթևոսյանը նկարահանվել է կինոյում։ Հիշենք օրինակ Երանկյունի, ով կոտրեց ձայնասկավառակը ֆիլմերը։ Մեծ կինոբեմադրիչ Հենրիկ Մալյանը ժամանակին վկայել է, որ բնավ պատահական չէր ոչ Երանկյունի ֆիլմում օգտագործված Զարթիր Լաո երգի եւ ոչ էլ այդ երգի անմրցակից կատարող երիտասարդ երգիչ Ռուբեն Մաթևոսյանի ընտրությունը։ Մեզ համար բացահայտ խիզախում էր սովետական ցենզուրայով այդ երգը հնչեցնելը։ Բայց մեր նպատակն էր 1965-ին սկսված ազգային զարթոնքը լսելի դարձնել։ Մեզ հիացրեց Ռուբեն Մաթևոսյանն իր տաղանդով։ Իսկ Ռուբեն Մաթևոսյանը հիշում է, որ Հենրիկ Մալյանը խորամանկորեն Մոսկվայի կինոչինովնիկներին երկի բոլորովին այլ տեքստեր ներկայացրել։ Մալաջան, շուտ նամակ գրի։ Բնական է, ժամանակի բոլոր անվանի երաժշտական ղեկավարները երազում էին, որ Ռուբեն Մաթևոսյանն իր կատարումներով զարդարի իրենց անսամբլները։ Այդ մասին ահա թե ինչ է գրել մեծանուն Թաթուլ Ալթունյանը։ Արամ Մերանգուլյանը դողում էր Ռուբեն Մաթևոսյանի համար և դեմ էր, որ նա հանդես գար այլ կոլեկտիվների հետ։ Խոստովանում եմ, թեպետ մեծ դժվարությամբ, սակայն ինձ հաջողվում էր երբեմն գողանալ նրան։ Բացի հազվագյուտ ձայնից, նա ունի մեծ արագությամբ երկն իրենով անելու տաղանդ։ Իրոք, Ռուբեն Մաթևոսյանն անմիջապես նվաճում է ունկնդրի սիրտը, բայց այդ ամենին նա հասել է նաև իր հսկայական ճանասիրության շնորհիվ։ Մի անգամ փոքր ինչ դառնությամբ խոստովանում է. Ոմանց համար արվեստագետ հրճակվելու մոլուցքը ավելի կարևոր է, քան ճիշտ ճանապարհով գնալը։ Պրոֆեսիոնալ մոտեցում չկա։ Ինչպես կարող է կատարողը հրաշ կատարում մատուցել, եթե չի կարողանում երաժշտական բնագիրն ընթերցել։ Ոչ ոք մյուսի կատարած երգն իրավունք չունի սխալ ներկայացնելու։ Իմ ժամանակներում այսպես չի եղել, որ ով ցանկանար, զանգով եւ ծանոթով հայտնվեր բեմում։ Ես ինքս հայր չեմ ունեցել, ոչ էլ այնպիսի բարեկամ, որ բարեխոսեին։ Գնահատվում էին շնորհքը, տաղանդը, եթե դրանք կային, կրթությունն ու պրոֆեսիոնալիզմը։ Ոչ ոք չէր կարող հենց այնպես երևալ էկրանին։ Էկրանը լավագույն երգչին, լավագույն կատարումը, լավագույն ներկայացումը, լավագույն բանաստեղծին պրոպագանդելու համար էր։ Ունենք անմոռաց անուններ, որոնք հենց այնպես չեն ստեղծվել։ Քրտնաջան աշխատանքով են հասել դրան։ Ընդհանրապես հազվագյուտ արտիստների է բախտ վիճակվել արժանանալ ժողովրդի այնպիսի անսահման սիրո, որ մտավորական թե բանվոր, երաժիշտ թե վարորդ ընդունի նույն մեծարանքով ու քնքշանքով։ Նրանցից էին օրինակ հանճարեղ Վահրամ Փափազյանը, ում մասին խոսելիս ժողովուրդն ասում էր՝ «Մեր Փափազը», կամ Գոհար Գասպարյանը՝ «Մեր Գոհարը»։ Տաղանդավոր ջութակահար, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Էդուարդ Թադևոսյանի կարծիքով, երրորդ երջանիկը Ռուբեն Մաթևոսյանն է, որը մեր ժողովրդի համար մշտապես մեր Ռուբենն է։ Ահա եւ հանրահայտ Արմեն Ջիգարխանյանի ողջույնի խոսքը Ռուբեն Մաթևոսյանին։ Այսօր շատացել են ինքնակոչ աստղիկները, բայց մոդա է, կանցնի։ Սակայն դու ես հայոց երգի գերազդը, գագաթն անհասանելի։ Սրանք միմիայն իմ խոսքերը չեն։ Մոսկվայում քո բոլոր ելույթներից հետո այդպես էին մտածում համերգներին ներկա շատ անվանի արվեստագետներ, ողջ Մոսկվան։ Ռուբեն ջան, դու մեր հոգեհարազատն ես եւ Երևանում, եւ Մոսկվայում։ Մենք քեզ կարոտում ենք, շուտ-շուտ արի մեր բարի արագիլ։ Շարատալյանը Ռուբեն Մաթևոսյանի մասին։ Հանձին Ռուբեն Մաթևոսյանի երգարվեստի հրապարակ է իջել բնությունից շրայլորեն օժտված մի իսկական երգիչ։
հայ երկի կատարողականության արվեստի առանձնահատկությունների զգացողության տաղանդն է, որ Ռուբենին հեռու է պահել սխալ ազդեցությունից։ Այս երկեցողությունն է պահանջում մեծ ընկոմիտասը։ Մենք մեծ հպարտությամբ հայ երկի կատարման իրավունքի բանալին փոխանցում ենք Ռուբեն Մաթևոսյանին։ Ռուբիկը այն երկիչներից է, որ ունի եւ ձայն եւ հոգի։ Եվ դրա համար մեր ժողովուրդը նրան այդքան սիրում է։ Ես էլ շատ բարձր եմ գնահատում մեր Ռուբիկին, շատ եմ սիրում նրա երկերը։ Չնայած նա ինձանից մի երկ է ձայնագրել, չքնաղ երազը, բայց Ես քեզ համար բուրս եմ լսելու շատ մեծ բավականություն ունեմ։ Հերմից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքիս չգնահ երազ։ Արեգակին պետք է հերմից նայել, կայրի եթե շատ մոտենաս։ Ռուբեն Մաթևոսյանն այսօր հպարտությամբ է խոսում նոր սերնդի և մանավանդ իր Ռուբեն Թորնիկի մասին։ Թորնիկս Ռուբենը իմ երկերը գիտի, ասում է, պապիկ, ուզում ես անակնկալ մատուցեմ, ապա բացում է YouTube-ի էջը և ասում, նայիր, դու ես երգում։ Ռուբենս ինձ ասում է, պապիկ, ես հասկացա, որ դու շատ լուրջ երգիչ ես, ես էլ ասացի, շատ երջանիկ եմ, որ դու դա հասկացել ես, կաշխատեմ լուրջ լինել։ Ահա թե ինչպիսին է Ռուբեն Մաթևոսյան մեծ արվեստագետը, հայը, քաղաքացին և սիրված պապիկը, հայ երկի ասպետը։ Ռուբեն Մաթևոսյանի մասին մի հրաշալի գիրք է գրել հայտնի երաժշտագետ Սերգեյ Առաքելյանը, ինչն արժանի է մեծ հարգանքի և երախտագիտության։ Այս ստվարածավալ ու բովանդակալից գիրքը կոչվում է «Դարի ձայն» Ռուբեն Մաթևոսյան։ Սայաթ Նովայի երգերի կատարմանը նվիրված մասում կարդում ենք. Ռուբենի ներկայացրած Սայաթ Նովան բանաստեղծ է ու կոմպոզիտոր, երգիչ է ու փիլիսոփա։ Անմոռանալի է Ռուբեն Մաթևոսյանի Սայաթ Նովան, այնքան տպավորիչ նրա կատարման ուժը, որ այն դառնում է ունկնդրի հոգու սեփականությունը։ Եվ ինչպես դիպուկ նկատել է Արամ Խաչատրյանը, Ռուբենի կատարումը լաց լինելու չափ հուզող է։ Սայաթ Նովա, առանց քեզ ինչ կոնի։ Երբ
հիվանդ կուզեն տազատ տնգիր անմեմ եք, հիվանդ կուզեն տազատ տնգիր անմեմ եք, հիվանդ կուզեն տազատ տնգիր անմեմ Երվանդ Ղազանչյան։ Եկեք մի պահ մտածենք, թե այսպես կոչված պայմանականորեն ասեմ, հին երգիչների հաջողությունը ինչու՞մն է։ Ձայն, այո, հմայք, այո, խելք, պարտադիր, բայց նաև մի բան կա, որ մեր այսօրվա ժամանակակից երգիչ երգչուհիները, որոնք անկասկած շնորհալի են մարդիկ, այս երգիչները, այս հին կոչված երգիչները երգում են Թումանյանի, Իսահակյանի, Տերյանի, Չարենցի, ես էլ չեմ խոսում դեպի այն կողմ, Մեծարենց, Դուրյան եւ այլ եւ այլ եւ այլ, այդ տեքստերի վրա, այսինքն տեքստեր, որոնց երաժշտություն գրել պետք չի, սիրեցի յարս տարան, յարա տվին ու տարան, ինչ ուզում ես գրի, սա արդեն երգ է։ Այ այստեղ պիտի մի քիչ խորհուրդ տալ մարդկանց, որ մեր երիտասարդ երգիչ երգչուհիներին, որ մի քիչ ուշադիր լինեն, այս տեքստերը ընտրելու մեջ, թե չէ այդ ինչ տեքստեր են երգում։ Ես քեզ զանգահարեցի, դու եկար, տեսա բալկոնում կանգնած ես, բալկոնում կանգնած ես, հասկացանք, բալկոնում կանգնած ես, հերջ, վերջը, դա ինչ տեքստ է, որի վրա դու չարչարվում, երաժշտություն ես գրում։ Եվ դա հլը քիչ է, մի երգիչի էլ, երիտասարդ երգիչի էլ կրակն ես գցում։ Ես շատ եմ խնդրում, որ ուշադրություն դարձվի ես բոլորի վրա։ Սա մեկ, եւ մի կարևոր բան էլ կա, որ ես ուզում եմ ինձ իրավունք վերապահել նաեւ այդ մասին ասել։ Վերջերս մեր սիրելի Խորեն Լևոնյանը արժանացավ Հանրապետության վաստակավոր արտիստի պատվավոր կոչման։ Սիրելիներ, բոլորս էլ սիրում հավանում ենք երգ-երգոց հաղորդումը, թող ոչ մեկը չնեղանա, ես կարծում եմ, որ երգ-երգոցի աղը այս հմայիչ երիտասարդի մեջ է, շնորհավորում եմ։ Հայ երգի թագուհի Օֆելիա Համբարձումյանը հայ երգի արքա Ռուբեն Մաթեոսյանի մասին։ Թողներեն ինձ իմ ընկերները, սակայն նրանց անվանացանկում ինձ համար ուրիշ է մեր ամենաերիտասարդ, սակայն արվեստով չափազանց մեծ մեր Ռուբենը, իմ Ռուբենը։ Նրան սիրում եւ սպասում են ամենուր, նրան ընդունում եւ ծափահարում են հայերն ու օտարները, սակայն այդ ամենից նա չի մեծամտանում։ Մնում են նույն մարդամոտ ընկերասեր, ուրիշի հաջողություններով ուրախացող, քո փոխարեն բեմի ետևում հուզվող Ռուբենը։ Ես այնքան եմ հուզում նրան լսելիս, որ երբեմն նրանից հետո չեմ կարողանում երգել։ Դրա համար էլ ելույթների ժամանակ խնդրում եմ եւ ասում Ռուբեն ջան, արի ես երգեմ, հետո դու, որովհետեւ քո հուզմունքից ես կորցնում եմ ինձ։ Իսկ անվանի կոնցերտմայստեր Նելի Դանիել Բեկը ճշգրիտ է որսացել Ռուբեն Մաթեոսյանի երգարվեստի գաղտնիքները գրելով. «Տուր նրան երգը եւ նա ինքը դարձնի շեդևր»։ Խոսք Եղիշե Չարենցի երաժշտությունը Սասուն Պասկևիչյանի. «Կուզեմ հիմի փչե զուռնեն»։ Հիմի փչե զուռմեն, հարբածալիմ
Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սասուն Պասկևիչյան. Ինձ համար մեծ պատիվ է, երջանկություն է, ուրախություն է, որ իմ որոշ երգեր մեկնաբանել է Ռոբեն Մաթևոսյանը. Ես չեմ կարող ասել, երգել է, կատարում է, մեկնաբանում է. Այսքան շատ են խոսում Ռոբենի մասին, և չեն խորանում, թե ինչու է այդպես. Այս պահին ես հիշեցի Համո Սահյանի բանաստեղծներից մեկը, Մելեզուն։ Մելեզուն մեր խիղճն է դա, Սուրբ հացը մեր սեղանի, մեր հոգու կանչն է արդար ու համը մեր բերանի։ Եվ այլ, Ռոբեն Մաթևոսյանը մեր երգի և խիղճն է, մեր հայ երգի, և մեր համն է մեր բերանի, մեր հպարտու ամեն ինչ է մեր Ռոբեն Մաթևոսյանն է։ Այնուամենայնիվ, շատերը ունեն լավ ձայն ունենալը քիչ է։ Ռոբեն Մաթևոսյանը երգի, մեր հայ երգի, և ճարտարապետն է, և գեղանկարիչն է, և քանդակագործն է, և բանաստեղծն է։ Եկեք չմոռանանք նախ, որ ինքը բանասեր է։ Ռոբեն Մաթևոսյանը երգը կատարելագործում է։ Օրինակ, իմ երգերից 6 երգ է մեկնաբանել Ռոբեն Մաթևոսյանը, և ես առաջին երգն է, որ Սիլվա Կապուտիկյանի առաջին սերը ու գանձեր, դա ես ստեղծել էի, բայց նկատի չունեի, թե ով պետք է կատարի, և առաջին երգը դա կատարեց։ Մնացած բոլոր երգերը հատուկ ստեղծված են Ռոբեն Մաթևոսյանի կատարմամբ։ Եվ ոչ մի երգիչը չի նեղանա ինձանից, որ ասեմ, որ Ռոբեն Մաթևոսյանի մեկնաբանումից հետո
այդ երկերը ուրիշների մոտ չի կարող պատահի ստացվի, որովհետև նա թափանցում է երկի էության մեջ, հանում է այդ երկի ամբողջ բովանդակությունը, իմաստը, յուրականչուր բարի, Ռուբենը կհիշի, որոշ երկեր, հատկապես իմ բալիկ երկի ժամանակ, ես երբ որ ներկայացնում էի երաժշտությունը, և ասում էի, այստեղի, այս խաղը չեմ կարող ասել ոնց անես, դու մի հատ ասամ, և ինքը բերեմ էր, նստացնում էր. Երկը երկ է դառնում երկչի կողմից. Երկիչը երկ է փնտրում, բայց երկն է գտնում երկչին. Այն երկերը, որոնք որ մեկնաբանվել է Ռուբեն Մատթեոսյանի կողմից, այդ երկերը գտել են իրենց եզակի մեկնաբանողի. Ես ցավ եմ ապրում, որ տարիները անցնում են, ու ես չգիտեմ, մենք էլի Ռուբեն Մատթեոսյան կունենանք, թե չեն կունենան։ Ռուբեն ջան, ցավը տանեմ։ Միշտ առողջ երջանիկ քո ընտանիքի, քո բալիկների հետ միասին, և ես երախտապարտ եմ քեզ, որ դու կյանք ես տվել իմ վեց երկերը։ Ափսոս ես մեկնեցի Ամերիկա և չկարողացանք էլ ստեղ ստեղծել, բայց ոչինչ, այդքանն էլ շատ է։ Շնորհակալություն։ Ռուբեն Մատթեոսյանը այնպիսի մեծ ներշնչանքով է երգել և այժմ էլ երգում է հայ մեծ աշուղների երգերը, որ նրանցից շատերը նրան հատուկ երգ են նվիրել, ինչպես օրինակ Գուսան Աշոտը 1975 թվականին։ Ահա լսեք. Հազար ու մի տուն ես մտել արքայական քո ձայնով, հազար սրտում հուր ես վառել անապական քո ձայնով, հավք ու հովեր ծիլու ծաղիկ քո ձայնի տակ կարտնանան, Գուսանիս սեր տաղն է հնչում հայկական նուրբ քո ձայնով։ Գուսան Աշոտ, հով գիշեր, զով գիշեր։ Altyazı M.K.
չես մորանա գուսանաշոտ անումս ձմեր չունի Նոր Քմարաշ բժշկական կենտրոնի ավագ սրտային վիրաբույժ Գագիկ Հեբոյան։ Եղար ժամանակ, երբ որ վարպետը սրտի խնդիր ունեցավ ու անխուսափելի դարձավ բաց սրտի վիրատություն անել, ստացվեց այնպես, որ երկարվեստի վարպետին վիրատեց սրտային վիրաբույժության վարպետը Հրայրով Ակիմյանը, աշխարհահռչակ սրտային վիրաբույժ։ Վիրատությունից առաջ հիշում եմ, որ Հրայրը ակնարկակով պատմում էր Ռուբեն Մաթեոսյանի թողած ազդեցությունը սյուրքահայության վրա, կերտած մթնոլորտը այն տարիներին, երբ որ Հրայրը դեռ պատանի էր։ Վիրահատության վերջավորությանը, երբ որ բարեհաջող ավարտին հասանք, հիշում եմ, որ հանկարծ նկատեցինք, որ ամբողջ վիրահատության ժամանակ մենք լսել ենք դիտավորյալ թե պատական Ռուբեն Մաթեոսյանի երգերը։ Երբ որ դուրս եկանք վիրահատությունից, Հրայրը կես կատա, կես լուրջ ասեց, երբ որ պատանի ժամանակ լսում էի Ռուբենի երգերը, մտքովս չէր անցնում, որ այդ երգը կլսեմ վարպետի մելոդիկ սրտի վրա աշխատելու ժամանակ։ Վարպետ, ձեզ ցանկանում եմ երկար տարիների կյանք, առողջություն և շնորհակալություն ձեր երկարվեստի համար։ Հայ մեծ կոմպոզիտոր Էդվարդ Միրզոյանն այսպես է գրել Ռուբեն Մաթեոսյանի մասին. Ռուբեն Մաթեոսյան ասել է, թե հնչեղ անուն հայ մշակույթի դարավոր պատմության էջերում, ասել է, թե թարմ ու զուլալ խողանչ հայ երկարվեստում, բազմերանգ ու բազմագույն երգիչ մեկնաբան, որի մոտ այնպես են միաձուլված երգն ու կատարումը, որ նրան լսելիս մոռանում ես մասնագետ լինել և տրվում նրա կախարդանքին։ Անհնար, առավել ևս անիմաստ է վերլուծել Ռուբեն Մաթեոսյանի անպարփակ արվեստը, նրա կատարողական անկրկնելիությունը, գեղարվեստական բարձրագույն դրսևորումներով հարուստ և ճկուն ձայնը, կամ երգացանկը, յուրաքանչյուրը կնքված մաթեոսյանական անշփոթելի ինքնատիպությամբ։ Իսկ ահա այս երգի երաժշտության հեղինակը Ալեքսեյ Հեքիմյանն է, մի երգահան, որը խոր հարգանք է տածել Ռուբեն Մաթեոսյանի երգչի նկատմամբ։ Ռուբենը մի նոր աստիճանի և նոր մակարդակի հասցրեց հայ երգն ու մեներգչական արվեստը, գրել է տաղանդավոր երգահանը։
Խոսք Համոսահյանի, երաժշտությունը Ալեքսեյ Հեքիմյանի, Գարուն է գալիս։ Սերգեյ Արաքելյան, այս հրաշք երգիչը բախտավոր էր, որ ունեցավ հրաշալի ուսուցիչներ՝ Արամ Մերանգուլյան, Շարատալյան և կար նաև երրորդը։ Շարատալյանը մի օր ասաց Ռուբենին. «Ռուբեն ջան, գնանք Տամարա Կոնստանտինովնայի մոտ, որ ձայնի դրվացքի մեծ մասնագետ էր, վաստակավոր երգչուհի և 33 թվի Ալմաստի բեմադրության Ալմաստներից մեկը, մեծ երգչուհի. Երբ մոտեցավ, ասեց, Տամարա, ձայնին ձեռք չտաս, դու միայն շնչառության վրա աշխատիր, ձայնին ձեռք չտաս, որովհետև Ռուբեն Մաթևոսյանի ձայնալարերը Աստված է համբուրել. Ռուբեն ջան, սիրելի
բարեկամս, հարազատս, ընկերս 60 տարիների մեր բարեկամության իրավունքով ես մաղթում եմ քեզ երկար երկար կյանք, առողջություն մեր զվարթին, քո անուշիկ թոռներին։ Դու մեր դարի ճակատը զարդարող արվեստագետ ես, քեզնով երկիր ներկայացնող արվեստագետ ես, դե ուրեմն հպարտորեն ասա, որ Ռուբիկոնն անցել եմ։ Միշտ ես։ Ռուբեն Մաթեոսյանի մեծ բարեկամ անվանի կոմպոզիտոր Վլադիլեն Բալյանն առանձնահատուկ տեղ ունի վարպետի ստեղծագործական ու մարդկային կենսագրության մեջ։ Բալյանը մի առիթով ասել է, որ ինչպես միշտ արվեստում իսկական տաղանդը գովազդի կարիք չունի, բավական է լսել այդ երգչին և անմիջապես կհամոզվես նրա ձայնի անզուգական սրտարուչության, երաժշտականության և սրտի թրթիրով մատուցվող արվեստում։ Բարեկամներ, այս երգի կապակցությամբ խոսք ունի ասելու նաև ինքը՝ Ռուբեն Մաթեոսյանը։ Պատահեց այնպես, որ աստվածային չէի ասի, բայց առեղծվածային, գոյի առեղծվածային փոխակերպման փորձություն ապրեցի։ Այդ փորձությունն ինձ սովորեցրեց մի շատ կարևոր միտք, հուշեց, որ կյանքը աստվածային պարգև է, ու ոչ միայն աստվածային պարգև, այլև ներկան ապագային կապող կարևորագույն օղակ։ Ես հասկացա, որ մարդկային կյանքը պարզապես մի ներկայացում է, որի ավարտին դանդաղ և հանդիսավոր իջնում է վարակույրը։ Գիտեք, այդ փորձությունն ինձ համար վաղուց արդեն պատմություն է, դրա համար համարձակ եմ խոսում։ Համարձակ եմ խոսում, որ հրաշք բժիշկների ոչ թե օգնությամբ, այդ աստծո պարգևած շնորհով ես կյանք վերադարձա։ Վերադարձա հաստատ իմ խոսքը ասելու, երգելու, խոնարվելու ձեր առջև, ասելու շնորհակալություն, սիրելի բժիշկներ, հատկապես իմ հրաշք հրայրին, ինչպես կարող եմ մոռանալ Լիդա Կարպովնային և բոլորին, չեմ կարող մոռանալ, բայց մի դրվակ իմ այդ պահից երբեք չեմ կարողանում մոռանալ։ Գիտեք, ինձ վազեցնում էին լուսատուների ճանապարով, իսկ վերջում պայծառ լուսավորություններ, այդ այն լուսավորություններ, որ ինձ միշտ այսպես լուսավորել է հեռուստատեսության ստուդիան Հայաստանի և աշխարի բոլոր լավագույն բեմահարթակների լուսարձակները։ Գիտեք, ես հենց այնպես չեմ խոսում, դա կյանքն էր և այդ ժամանակ, երբ ես չգիտեի որտեղ եմ ու հայտնվել էի հենց այնպես, որպեսզի իմանամ, թե ինչ է նշանակում կյանքը և կարևոր եմ, հանկարծ մայրս հայտնվեց կողքիս իր հուսադրող խոսքով և ջերմ հայացքով ինձ նայեց ու ասաց. Չանհանգստանաս, դու շատ ապահով ձեռքերում ես, դեր երկար պետք է վայելես բեմի հաճույքը, կո ժողովրդի սերն ու հարգանքը, կո ընտանիքի բացառիկ ջերմությունը։ Ես նայեցի մորս ու իրենից հեռու կանգնած մի երիտասարդ, որ արտասվում էր և լուր էր։ Մորս հարցրեցի, թե իսկ այդ երիտասարդն ով է, նա ամոթխած ինձ պատասխանեց.
հայրդ է, նրան եվս պարզ է։ Իսկ իմ այն հարցին, թե ինչու է կեզնից հեռու կանգնել, բաթող կողքդ կանգնի, չէ, ասաց, ինձ չի ճանաչում, որովհետև ես շատ եմ ծերացել։ Հիմա ես հաստատ գիտեմ, որ հորս ոգին և էությունը միշտ կողքիս են եղել։ Շնորհիվ նաև մորս բոլոր հորդորներին և գեղեցիկ խոսքերին, որ հենց այդպես էր դաստիրակել ինձ, որ ես գիտակցեմ, որ մեր ընտանիքը պակաս չի, ավել է։ Հիմա դրա համար ես հրաշալի, ոչ թե ամուսին, հրաշալի պապիկ եմ ու հնարեմ հրաշալի ծնող հայր։ Ինչ ասեմ, իսկ մայրս ինձ համար այն սրբությունն է, բացառիկ երևույթը, բոլորի համար մայրը ուրիշ գիտակցություն է, ինձ համար հազարապատիկ, որովհետև և մայրը եղել, և հայր, և քույր, և եղբայր, և ընկեր, և բարեկամ, և մի ամբողջ աշխարհ, բա ինչպես հիմա ես չերկեմ մորս նվիրված երգը։ Sırt ismi rayla
Հայոց փոքրիկ մայրս խեր, մայրս մի մայրս արակ, մայրս մի բուր, մի անգամ Ֆրեզնոյի ծերանոցում համերգ է լինում։ Ռուբենը հարցնում է, ինչ երգեմ ձեզ համար։ Վերջին շարքից մի ծերքին բացականչում է «Սիրելիս» երգը։ Ռոբերտ Ամիրխանյանը նվագակցելիս ինչ-որ ձայն է լսում, չի հասկանում ինչ ձայն է։ Միայն համերգի ավարտին պարզ է դառնում, երբ ծերանոցի տնօրեն ուրախությամբ հայտնում է. «Պարոն Կարապետը 17 տարի լուռ էր, այսօր Ռուբենի համերգի ժամանակ առաջին անգամ է, որ ձայն հանեց»։ Ահա այսպես։ Ահա այսպես Ռուբեն Մաթեոսյանը երգի ուժով փրկում է 17 տարի ոչ մի բառ չարտասանած մարդուն, բացելով նրա փակված լեզուն։ Եվ ահա ճակատագրի կամքով շատ տարիներ անց իր նման առաքինի մի այր, մեծ սրտաբան վիրաբույժ Հովակիմյանը արդեն պիտի փրկեր հենց իր Ռուբեն Մաթեոսյանին, փրկեր նրա սիրտը, մեր ժողովրդի համար այնքան թանկ սիրտը։ Վիրահատության նախորդին հրայրը գալիս է հիվանդասենյակ, ջերմ բարևում և նստում է վարպետի կողքը։ Ռուբեն Մաթեոսյանը խնդրում է բժշկին, որ գոնե մի երկու տարվա կյանք պարգևի իրեն, որ գոնե հասցնի թորան քաղցրությունը վայելել։ Ասում է նաև, որ ինքը շատ է սիրում իր գործը և ուզում է ապրել։ Հրայրը մտահոգ լսում է նրան և ասում. «Սիրելի պարոն Մաթեոսյան, երբ 1971-ին դուք երգում էիք Հալեպում, ես այդ պատմական համերգի հանդիսատեսն էի, նոր էի հրաժեշտ տվել դպրոցին. Դուք երգում էիք, իսկ ես ոգևորությունից սավառնում էի երկնքում. Հետո Վարիչա, իրական կյանքը, համերգասրահ, և հասկացա, որ բեմում իմ կուրքն է, այսինքն դուք։ Հիմա իմ պարտքն է ձեզ վերադարձնել ժողովրդին, ում պատկանում եք, իսկ ձեր պարտքն է երգել»։ Ռուբեն Մաթեոսյանը այդ խոսքերից հետո համբուրում է հարազատներին և հաստատ հավատով ասում. «Սպասեք, ես անպայման կգամ»։ Եվ ի բարեբախտություն բոլորիս եկավ, որ շարունակի մեզ պարգևել հայ երգի հմայքը, կյանքի և լույս հմայքը, եկավ, որ իր ներկայությամբ անպաշտպան չթողնի հայ երկարվեստն ու հայ մշակույթը։ Սիրելի վարպետ, այսօր դուք մեզ հիշեցրեցիք հայերեն երգելու այբուբենը։ Անհոգ եղեք, մենք երբեք չենք մոռանա այն, երբեք չենք մոռանա հայի երգը։
Եթերում երգերքոցն էր նվիրված Հայաստանի ժողովրդական արտիստ, Մովսես Խորենացի մեդալակիր, Սուրբ Մեստրոպ Մաշտոց շքանշանակիր, Երևանի պատվավոր քաղաքացի, պատվո շքանշանակիր, հայրենիքում եւ արտերկրում բազում այլ բարձր պարգևների ու մրցանակների արժանացած հանրային ռադիոյի Արամ Մերանգուլյանի անվան ժողգործիքների վաստակավոր անսամբլի գեղարվեստական ղեկավար, հայ երգարվեստի միության նախագահ, հայ երգի արքա Ռուբեն Մաթեոսյանին ու նրա երգերին, երկար կյանք դրան, կեցցե հայ երգը, կեցցե հայ երգարվեստը։